ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի նախկին ժամանակավոր պաշտոնակատար Ռիչարդ Հոգլանդը միջնորդի պարտականությունները թողել է 2017 թվականի օգոստոսին հակամարտության կարգավորման ժամանակին եղած կետերը հրապարակելով։ Դրանց համաձայն կողմերը կոպիտ ասած պետք է վերադառնային համարյա թե 88-ի իրողություններին։ Հիմա տարիներ անց պաշտոնաթող դիվանագետն ասում է, որ անկախ միջնորդների գործողություններից համաձայնության եզրերը պետք է կողմերը գտնեն։ You know what, it's my personal view that with all the best intentions of the world, without the full support... Գիտեք, իմ անձնական տեսակետն է, որ ամենալավ մտադրության դեպքում էլ, առանց ներգրավված կողմերի լիակատ աջակցության, ինչպես նաև Ռուսաստանի նման մեծ տերության աջակցության, Մինսկի խումբը պարզապես չի կարող լուծել այս խնդիրը։ Գոյություն ունեն միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի 4 բանաձևերը Լեռնային Ղարաբաղի իրավիճակի մասին։ Գոյություն ունեն այսպես կոչված մադրիդյան սկզբունքները, որոնք հնարավոր լուծում են առաջարկում։ Նույնիսկ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը ինքը լուծում առաջարկեց, քանի դեռ կողմերը չեն հայտարել, որ պատրաստ են փողզիջման, այսպիսի իրավիճակը կշարունակվի դժբախտաբար, և որին ցավոք ներգրավված կարող է լինել քաղաքացիական բնակչությունը։ Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահն անդրադարձել է թե Թուրքիայի, թե Ռուսաստանի դերին, խոսել արտերկրում հայ և ադրբեջանական համայնքների մասին, կարծիք հայտնելով, որ նրանք ավելի արմատական դիրքորոշում ունեն։ Նախկին միջնորդը սեփական փորձառությունից ելնելով նշել է, որ չի կարծում, թե Մինսկի խումբը երբևէ կկարողանա լուծել այս խնդիրը, քանի դեռ երկու կողմերը չեն հայտարարել, որ ժամանակն է կարգավորել այն։ Ես անձամբ կարծում եմ, որ դա պետք է դառնա ՄԱԿ-ի խնդիր և միակ ճանապարհը կլինի, որ Լեռնային Ղարաբաղը անորոշ ժամանակով դրվի ՄԱԿ-ի պրոտեկտորատի տակ։ Եվ հետագայում տարիներ անց, երբ միգուցե հույզերը նվազեն, այդ դեպքում երկու կողմերն էլ կարող են առաջ քաշել իրենց ցանկությունները ապագայի համար ՄԱԿ-ի առաջնորդության ներքո, բայց դա պարզապես իմ անձնական տեսակետն է, որին հանգել եմ համանախագահ լինելուց հետո։ Ինչ վերաբերում է սահմանային վերջին լարվածությանը, դիվանագետն ասել է, որ բացատրություն չունի, թե ինչու է այս անգամ բախումը եղել ոչ թե շփման գծում, այլ միջպետական սահմանի վրա։ Դեսպանը նշում է, որ ոչ ոք չգիտի, թե որոնք են իրական դրդապատճառները, որ հենց այս պահին տեղի ունեցավ ռազմական բախումը, չնայած կորոնավիրուսին, այնուամենայնիվ դժվար այն ներկայացնել որպես պատահական միջադեպ, Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում ասել է Ռիչարդ Հոգլանդը, քանի որ եթե լիներ այդպիսին, ապա հնարավոր կլիներ անմիջական կապ հաստատել ու հարթել միջադեպը, ինչը տեղի չունեցավ։